Արա, մեկը երեխա է ունենում, ուրախացած էլի, վերջի վերջո երեխա է ունեցել, в общем, այդքան տարի, տարվա մեջ չէին կարող երեխա ունենալ, ունեցել է, в общем, ուրախացած, ուրախացած, թվում է ծննդատուն, որ երեխուն տենա իրա, բան, սենց, սենց։ Արա, այդ մա, в общем, բժիշկին ա տենում, վայ, բժիշկ ջան, վայ, աշկներս լույս լինի, ուր ա տղես, բան, սենց, սենց, ներսն ա տղա, բան, դե թող մտնեմ, մի րոպե էլի, տղա ջան, ասում ա, ինչ այլ է, բժիշկ, դե թամ տղուս տենամ, ցավը տանեմ, մի վայրկյան սպասի էլի, մի հատ պրոբլեմ կա, կուզեի իմանայիր նոր էլի, ինչ այլ է, ցավը տանեմ, սենց խառնվում այլն։ Ասում ա, երեխա լավ ա, առողջ ա ծնվել, սիրուն տղա ա, բայց մի հատ պրոբլեմ կա էլի, ինչ այլ է, բժիշկ։ Ասում ա, առանց ձեռքերի ա ծնվել ձեր երեխան։ Ոնց արա։ Ինչ ես ասում, բժիշկ։ Ա, առանց ձեռքերի ա ծնվել ձեր երեխան։ Արա, բժիշկ ա, ոնց կարա տես բան լինի, էլի, ասում ա, դե մի այդ ամի, ցավը տանեմ, մեզնից չի կախված, էլի, առանց ձեռքերի ա ծնվել։ Ինչ էր արա, սենց էսի ջոբիր, մտածում, արա, լավ, լավ, բժիշկ, թող այդ համ տենամ տա։ Սպասի, էլի, էլի, մի րոպե, էլի, մի րոպե, թելից քաշում եմ։ Հիմա ինչ այլ արա, թող այդ համ տա տենամ մի հատ էլ այդ երեխուն, դե երեխուս տենամ, էլի։ Ասում ա, մի հատ է պրոբլեմ կա, էլի, տղա ջան։ Արա, բժիշկ, ինչ այլ է։ Տղա ջան, չէ ուզի, գիտեմ, ցավոտ ա, բայց հիմա էդ ա, էլի։ В общем, երեխան առանց ոտքերի էլ ա ծնվել։ Էսի գժվում ա։ Ինչ ես խոսում, բժիշկ, ոնց երեխես առանց ոտերի, ձեռ, ոտք չունի երեխեն, արա։ Դե չէ, տղա ջան, մի էդ ա։ Չունի։ Դեռ ասում եմ, էդ ա։ Որը բժիշկ ջան, թող էլ մտնեմ, դե տենամ տղուս, բայց մի րոպե էլի, ասում եմ, մի րոպե էլի, տղա ջան, թևից քաշում եմ։ Մի ինչ այլ է, բժիշկ, արա, սպանիր։ Ասում եմ, մի հատ է խնդիր կա։ Ասում եմ, երեխան առանց ժանդակի ա ծնվել։ Ասում եմ, ոնց, բժիշկ։ Հիմա դու լուրջ ես խոսում։ Արա, սի գցում ա մոտ էլ ջուրը, ասում ա, մի տղա ջան, в общем, ժանդակ էլ չունի, էլի։ Արա, ասում ա, լավ, էլի թող այդ համ տենամ, արա, ասում ա, սպասի, էլի, էլի, տղա ջան, մի րոպե սպասի։ Արի, էս էլ ասեմ, նոր գնա։ Երեխուդ մենակ ականջն ա ծնվել։ Ասում ա, հա՞։ Բա, տղա ջան, ծննդաբերության ժամանակ մենակ ականջն ա ելել։